Այսօր մայրության տոն է, շատ գեղեցիկ տոն է։ Ես երբ որ մայրացել եմ, երբ որ ծնվել է իմ տղան, որին ես արդեն 4.5 տարի ման եմ գալիս։ Ինձ ոչ մեկի ոչ ծաղիկն է պետք, ոչ մեկի ոչ շնորհավորանքն է պետք։ Ես իմ որդուց եմ ուզում լսել այդ շնորհավորանքը։ Մեր համար չկա տոներ, մեր տոների օրերը մեր համար ավելի մեծ ցավ ու տառապանք է, ավելի մեծ ցավ ու տառապանք։ Վերադարձրեք մեր տղաներին, այս պահանջով անհետ կորած զինծառայողների մայրերը այսօր կառավարության մոտ էին։ 4.5 տարի նրանք ոչ շնորհավորանքների, ոչ էլ ծաղիկների են սպասում։ Մի լուր են ուզում լսել իրենց կորած որդիներից։ Ես ուղղակի ուզում եմ մի անգամ իմ երեխեն զանգի ասի մամ, ուրիշ ոչ մի բան չեմ ուզում։ Ոնց ես գլուխդ բարձին դնում, ոնց ես հացը մի կտոր ուտում, այն փշուրը, որ մնում է սեղանի վրա, ես չեմ թափում։ Դուրս եմ հանում, թռչուններին լցնում, որ ասում եմ, չգիտեմ, թող թռչուններն ուտեմ։ Կարող այդ ամեն ինչը հասնի իմ երեխուն։ Նրանց որդիները 44-օրյա պատերազմից հետո անհետ կորած են համարվում։ Մայրերը համոզված են, ողջ են, բակվում են։ Նրանց մասին պատմելիս անուններն էլ չնշեցին, որ չվնասեն։ Հա, մտածում եմ, որ իմ տղան ընդեղ է։ Հա, բակվում։ Մեր տղաները գտնվում են Ադրբեջանի բանտերում։ Ու մենք ստեղ ծնողներս միայն տանջվում ու տառապում ենք։ Չգիտեմ էլ ինչ ասենք, էլ ոնց մեր ձայնը բարձրացնենք, այս անտարբերությունը ժողովրդի թե կառավարության ոնց կոտրենք։ Այս կինը, որ չցանկացավ ներկայանալ ու առանձնանալ մյուս մայրերից, իր որդուն փնտրել է ամենուր, զոհվածների մասունքների մեջ էլ չի գտել։ Այն որ չգիտեմ, ինչ ձևով ման ենք եկել, էլ տեղ չենք թողել, էլ տեղ չկա, որ չենք դիմել, քննություններ ա գնում։ Իր որդուն զորակոչվելուց մեկ ամիս անց ամենաթեժ կետ են տարել Ջաբրայիլ։ Զորամասում 18 տարեկան ժամկետայինը մոր խոսքով 11 օր է անցկացրել ու ագարակից ուղիղ առաջնագիծ են տարել։ 11 օրվա զինվորը է, պատերազմի պատրաստ զինվոր է, ու Ջաբրայիլ են տարել։ Ինչի համար։ Անհայտ բացակայող երեխան ճանաչված փաստացի։ Պաշտպանություն, բայց իրանք պատասխանատվություն կրում են իրանց վրա, ոչ չեն կրում։ Ասեմ ավելին, անցնում է 3-4 տարի երեխան 3.5 տարի անհայտ կորացա, զանգում են, ասում են, մորը զանգում է, ասում է դուք մայրն եք, ասում եմ, հասմարի բիլետը տար։ Ինչի ես իրանց թղթի կտոր եմ տվել։ Պաշտոնական տվյալներով 44-օրյա պատերազմից հետո շուրջ 200 հայ զինծառայող է կորել։ Ակցիայի մասնակիցներից այս կնոջ որդին էլ է այդ ցանկում, բայց անցած տարի զինկոմիսարիատից զանգել կանչել են հաշվառման, որ եռամսյա հավաքների զորակոչեն։ Այդ է մեր կառավարություն, ուրա մեզի ՊՆ, ուրա մեզի կառավարություն, ուրա ոչ մի բան մենք չունենք։ Երեխուն էլ մի տարի առաջ զանգել են, ասում է հաշվառում են անում։ Որ տարեն եռամսյա հավաքներին։ Ասում եմ դու տեղը գիտես իմ երեխու։ Եթե գիտես ինձ ասա։ Բա դու չես իմանում իմ երեխեն որտեղ է, զանգել ես, հաշվառում ես անում։ Իր որդին էլ 2 ամսվա ժամկետային է եղել, որ պատերազմը սկսվելուն պես Մարտունու զորամասից ուղիղ Ջաբրայիլ են տարել։ Նա էլ որդու մասին անանուն էր պատմում, ինքն էլ ներկայանալ չէր ուզում։ Հարցնում ես, ասում ես, եթե դուք համարում էիք 30 տարի Ղարաբաղը Ադրբեջան էր, ինչ գործ ուներ իմ 2 ամսվա ծառայող 18 տարեկան երեխեն Ադրբեջանում, ինչ գործ ուներ։ Շատ փաստեր կան, որ իմ տղան ողջ է այնտեղ է։ Արմինե Ներսիսյանի որդին էլ է անհետ կորած, բայց նա համոզված է, բակվում է։ Ասում է, պատերազմից հետո ադրբեջանցիների տարածած տեսանյութերում տեսել է, ինչպես են որդուն գերեվարում։ Ես վստահ եմ, ու մեզանից շատերը վստահ են, որ իրենց որդիները գերության մեջ են, Ադրբեջանի տիրապետության տակ։ Մենք մեր տղաներին ենք ուզում։ Արմինեի որդուն էլ Սիսյանից են Ֆիզուլի տարել, շրջափակման մեջ է ընկել ու դրանից հետո լուր չունեն, նամակներ են ստացել, որ մասունքներում փնտրել են ու չեն գտել, մարդու իրավունքների եվրոպական դատարան են հասել։ Դրանից հետո դիմել ենք մի հետ, մեր Սիրան Սահակյան, Արտակ Զենյալյանին, մեր հայտը բավարարել են, ենթադրյալ գերի, բռնի անհետացած, ՊՆ-ում որպես զոհված, դատարանով որպես անհայտ բացակայող, քննչականը չի աշխատում։ Վարչապետ Փաշինյանի նստավայրի մոտ հավաքված մայրերին ոչ մեկը չմոտեցավ, նրանք էլ որևէ մեկին տեսնել չէին ուզում, խաղաղ ակցիայով իրենց պահանջն էին հիշեցնում։ Ոչ ուզում եմ, ոչ մեկին չեմ ուզում տեսնել հիմա ղեկավարությունից, կառավարությունից, չակերտավոր իշխանավորներից, ասել եմ ու կասեմ, այնտեղ փնթի աշխատողներ են միայն, աշխատանք չկա, արդյունք չկա, չեն աշխատում։ Ես իմ տուն տեղ ամեն ինչ կտամ, մենակ իմ երեխուն տան, ես իմ երեխուն գրկեմ։
Ավել բան չեմ ուզում, այդ կարոտը գիտեք ինչ է, ոնց է մարդու կոկորտը խեղդում, հասկանում եք ինչ ապրումներ ա ունենում մայրը։ Օրեր առաջ էլ ծնողները պաշտոնյաներից էին պատասխաններ պահանջում խորհրդարանում, փակ հանդիպումից դժգոհ են, ասացին ոչ մի հուսադրող բան չեն լսել։